Մոտ 1 տարի կառավարությունում քննարկվելուց ու փոփոխվելուց հետո Արսեն Թորոսյանի հակածխախոտային նախագիծը հասավ խորհրդարան։ Այս ընթացքում դինամիկ փոխվեց վարչապետ Փաշինյանի մոտեցումը հարցին։ Ոչ չեմ անում չմոռանալ առողջ ապրելակերպի մասին եւ ոչ չեմ անում թողնել ծխելը։ Դեռ անցած տարվա աշնանը վարչապետը պարբերաբար հեծանիվ էր քշում ու բոլորին հորդորում թողնել ծխելը։ Կառավարության նիստերին ռետորական հարցեր տալիս, առողջապահական լուրջ բարեփոխումներ էլ ով պետք է անի, եթե ոչ հեղափոխական կառավարությունը։ Գործադիրի այս տարվա նիստերին նա սկսեց առողջապահության ու տնտեսության շահերի համադրման մասին ավելի հաճախ խոսել։ Մենք կառավարություն ենք եւ մենք չենք կարող լինել միայն առողջապահության նախարարություն, միայն ֆինանսների նախարարություն կամ միայն սոցիալական ապահովության։ Մենք պետք է հավասարակշռված քայլերով գնանք առաջ եւ մենք պետք է հաշվի առնենք ամեն ինչ։ Այսօր սննդի ոլորտում մենք այնքան առողջապահական խնդիրներ ունենք, օրինակ սպիտակ հացը մարդկանց առողջությանը վնասը։ Բռնենք ընդ ցանենք սպիտակ հացը 3 անգամ, 6 անգամ թանգանա, մարդիկ սկսեն չուտել։ Մարտի 9-ից մեկում էլեկտրոնային ծխախոտի ակցիզային հարկը մոտ 4 անգամ իջեցնելու նախագծի մասին առողջապահության նախարարի հակընդդեմ պնդումները նույնիսկ զայրացրին Փաշինյանին։ Ու դա քննարկման լավ շեշտադրում չի։ Արդյոք գործադիրում եղած հակասությունն է պատճառը, որ օրենքը ուշ հասավ խորհրդարան։ Այսօր Արսեն Թորոսյանը փորձեց պարզաբանել։ Ուշացվելա, եթե նկատի ունենք այն մոտ 1 տարին, որ անցավ, ապա կառավարության կողմից կամ մեղքով։ Կառավարության մեղքով կոպիտ բառ է, Թորոսյանը շտկեց։ Գործադիրում մոտ 1 տարի աշխատել են նախագծի վրա, օդում կախված ու իրական վտանգներն են հաշվի առել, եթե խորհրդարանը ողջամիտ լինի, օրենքի ուշ կտա փաստաթղթին։ Ես չեմ ուզում այնպես ապոկալիպտիկ ենթադրություններ անել, որտեղ կարծում եմ, որ մեր խորհրդարանը ողջամիտ եւ Հայաստանի Հանրապետության բնակչության առողջության մասին մտահոգ եւ մտածող խորհրդարանը։ Տպավորություն է, որ նախագծի մերժումը իրոք ապոկալիպսիս է նշանակում Թորոսյանի համար, նա այդ բառը 2 անգամ կրկնեց կարճ ճեպազրույցի ընթացքում։ Ապոկալիպտիկ բաներ էլի չենք ակնկալում։ Առողջապահության նախարարը վստահեցրեց, իր նախագիծը ունի քաղաքական աջակցություն ամենաբարձր մակարդակով, հասարակական ընդվզում էլ չի լինելու, չէ՞ որ ոչ ոք չի արգելում ծխելը։ Պարզապես խստացնում են օրենքը, տույժը ուտուգանք սահմանում, նաև փակում են ծխախոտի գովազդի բացերը, որ արգելված գովազդը օրենքի ճաքերից մեր կյանք չսողոսկի։ Ինչ ասել է աջակցություն։ Քաղաքական աջակցություն։ Իհարկե կա, եթե կառավարությունը ես որոշում ընդունել է ուղարկել ազգային ժողով, ապա կա քաղաքական աջակցություն հնարավոր ամենաբարձր մակարդակով։ Այսօր նախագիծը խորհրդարանի առողջապահների սեղանին էր, հանձնաժողովի նախագահը ի պաշտոն է չի կարող դրան դեմ լինել, բայց անգամ նա մի քանի բայց ունի թղթապանակում։ Առողջապահական մաս ով էստեղ ամեն ինչ պարզ է, որևէ քննարկելու հարց չկա, քննարկելուն էստեղ տնտեսական գնահատականներ տալն է եւ ծխախոտային վերահսկողության շրջանակային կոնվենցիայում էլ է դա ֆիքսած, որ պետք է հաշվի առնել պետության, սոցիալական, տնտեսական եւ այլ շահերը եւս։ Եթե Արսեն Թորոսյանի միտքը օրենք դառնա, հանրային փակ ու կիսաբաց վայրերում ոչ ոք չի կարող ծխախոտ կպցնել, դրա համար հատուկ առանձնացված տեղեր էլ չեն լինի։ Օրենսդիրի ու գործադիրի տնտեսական բլոկի պատասխանատուները մտահոգ են, որ սահմանափակումները անդառնալի վնաս կհասցնեն բյուջեի մուտքերին, ቱրիզմին, տնտեսությանը առհասարակ։ Որտեղ որքան էլ որ նախարար ասում է տնտեսությունը վնաս չի կրելու, մենք դրա համաձայն չենք, եւ ներքին արտադրողի, որ աշխատատեղերի հարցը լուծում եւ այլն, եւ նաեւ ներմուծող ընկերությունների, որոնք խոսում են բավականին մեծ գումարների մասին, որ այսքան գումար է մտնում Հայաստան, բյուջեին լրացիչ հարկեր են տալիս եւ այլն, մենք պետք է հիմա կշռենք, չափենք։ Տպավորություն է, որ Արսեն Թորոսյանը իր հակածխախոտային կտրուկ դիրքորոշման մեջ մենակ է մնացել։ Նրան 4 կողմից հորդորում են համապատասխանեցնել նախագիծը երկրի տնտեսական շահերին, իսկ մինչև լիագումար նիստ հասնելը փաստաթուղթը դեռ պետք է դժվար փորձություն անցնի խորհրդարանի տնտեսական հարցերի մշտական հանձնաժողովում։ Լարա Արաքելյան, Կարինե Մանգասարյան, Միլենա Պողոսյան, Հայլուր։